Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, Merok Tine. Շնորհակալություն հարցի համար, պարոն Բագրատյան, մենք առաջին փուլում քննարկեցինք և հաստատեցինք աշխատակարգը, որով նկարագրեցինք ըստ էության մեր շփումների արդյունքների ամփոփման և կազմակերպման ձևը, հաստատեցինք երկու կառավարություններով. Այս փուլում մենք քննարկում ենք համատեղ գործնական կանոնակարգը, որը շատ ավելի շատ մեթոդական նկարագրություն է պարունակելու, և երբ որ մենք այդ աշխատանքները ավարտին հասցնենք, մենք երկու երկիրն էլ տվյալ փաստաթղթի նախագիծը կդնի ներպետական շրջանառության մեջ, կախված բովանդակությունից, թե ինչ կնկարագրվի, ինչ կոնսենսուսի կգանք, ըստ այդմ այդ փաստաթուղթը կշրջանառվի ամենայն հավանականությամբ որպես օրենքի նախագիծ. Շնորհակալություն։